հայկական լեռնաշխարհում կար 3000-ից ավել վիշապաքար, իսկ հիմա մնացել է ընդամենը 30-ը։ Մեզ մոտ էլ թարսի պես բան չի լավ, ոնց 50,000 եղել է ու գանկը տենց էլ մնացել է։ Սակայն բնույթի մեծ հսկայական մեծ ուժեր, բայց որ մենք նրան բռնենք, բռնենք։ Վիշապները միշտ են եղել, ուղղակի ժամանակի ընթացքում վերածվել են լեգենդի։ Եկավ ժամանակը, պորտալը բացվեց և այդ ուժը մտավ մարդու մեջ։ Պոետը մապել է կայնի։ Երևի շփոթել է։ Ես ոչ մի բան չեմ շփոթել։ Սենց ուժամ ես աշխատում։ Այլի տեղ գնալու շորերը թակել իչել ես կաղակայ տանա։ Ինչ է պատահել, որ անձամ Բագրատ Մարատի Գոմշյանին սուրճը առաջարկում։ Ուր ես կանտալը, ում բգից ենք բրնում։ Ինձ հիմա կաղակրությունն ապետ։ Սա ինչ է։ Սա ձեզ որտեղ ես։ Իսկ կարող է դու գիտես իրականում ով է վիշապը։ Հելով գիտիս ռամասին։ Ես, դուք, ունը։ Միշը շուտով բոլոր կինոթատրոններում։